Հայրենասեր ու հայրենատեր քաղաքացիները այսօր առավոտից հավաքվել են Հաքարիի կամրջի մոտ վերահաստատել ու դեմ են Հայաստանին պարտադրվող զիջումներին, տեր են Արցախի եւ Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու վճռական շարունակել ապրել ու պայքարել հայրենի հողում եւ երկրում։ Վստահ եղեք, որ Քրիստոսի զորավոր բանակը հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին եղել է եւ միշտ է լինելու է Տիգունք եւ պաշտպան հայրենիքի սուրբ հողին եւ նրա հավատարիմ զավակներին, պաշտպանելով նրանց ներքին եւ արտաքին ճշնամիներից։ Հանուն Արցախի ընդդեմ Ադրբեջանի կարգախոսով Կորնիձորում կազմակերպած հանրահավաքը նախաձեռնել է կամավորական շարժում հասարակական կազմակերպությունը։ Պայքարվան կողմերն արցախցիներն են, որ ավելի քան 5 ամիս է ապրում են շրջափակման պայմաններում, ի աջակցություն Կորնիձորի հանրահավաքի արցախցիները Ստեփանակերտի զինվորական պանթիոնից քայլերթով շարժվել են Արցախ համար Հայաստանին կապող ճանապարհի Զարինբախ կոչվող տեղամաս։ Արցախցին իրատնից դուրս չի գալու։ 26 տարի Արցախ է մտել որպես հաղթանակած հրամանատար, մինչդեռ վերջին 5 տարիներին իշխանության եկած մարդիկ փորձեցին նսեմացնել մեր արժանապատվությունը, ու ես ամեն օր պարտվում եմ, ասել է Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Մինասյանը։ Ամեն օր պարտվում եմ, երբ իմ բարձարկված են իմ գեներալները։ Ամեն օր պարտվում եմ, երբ ձեռք են բարձրացնում մեր վեհի վրա, մեր եկեղեցու վրա։ Ամեն օր պարտվում եմ, երբ հերոսացին մորն են դատում։ Ոտքի ելեք հայ ժողովուրդ։ Արցախը մենակ չէ, մենք բոլորս արցախցի ենք, մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս մի ժողովուրդ ենք։ Ոչ ոք իրավունք չունի սեպ խրել Հայաստանի եւ Արցախի միջև, մենք իրավունք չունենք արտաքին եւ ներքին թշնամու հետ մենակ թողնել Արցախը։ Մենք այստեղ չենք եկել որպես էկոակտիվիստներ կամ բնապահպաններ, մենք ուղիղ այստեղ եկել կանգնել ենք ազգային ազատագրական պայքարի ջահը ձեռքներից։ Եվ ձեզ ասում ենք, դուք մեր Շուշին ու Հադրուտը չեք վայելելու, դուք մեր հայրենիքը չեք վայելելու, մենք Արցախի կողքին ենք, Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Բս կտել են մեզ, եւ հենց դա է սանդարձակ դարձրել ճշտամուն, եւ դրա համար է նա եկել մեր քթի տակ անցակետ դրել, որտեղ եթե դուք ու թուլությունը ցույց ես տալիս, դրանով ես միայն սանդարձակ դարձնում եւ գայթակղում նրան, որ հարցակի քո վրա։ Էս է եղել, մենք մեր ճշտամուն ճանաչում ենք դարերի խորքից։ Էս է իրականությունը, մենք պետք է միավորվենք։ Սա վճռականության հանրահավաք է։ Մենք եկել ենք ասելու, որ մենք կամք ունենք մեր երկրին տեր կանգնելու համար։ Սա կամքի հանրահավաք է, սովորական հանրահավաք չի։ Զրկանքներով այրյամ շահած ու պահած հողերը թուրքահապատակ իշխանությունը շատ դեպքերում առանց միկրակոցի հանձնեց թշնամուն։ 105 տարի է Արցախը հերոսաբար պայքարում է արհեստացին ստեղծված Ադրբեջան պետության դեմ, ասել է Ավետիք Չալաբյանը։ Մենք վճռականորեն պետք է ասենք, այս ճանապարհը նորից բացվելու է։ Մենք եկել ենք դրա համար խաղաղ այսօր ասենք, խաղաղ բացեք այս ճանապարհը, չբացեք ուժով ենք բացելու, ոնց որ բացել են 31 տարի առաջ, ուժով ենք բացելու, մի փորձեք մեր ուժը։ Կանխելու են կենսական զիջումներ պարտադրող կապիտուլյացիոն պայմանագրի ընդունումը, հայությունն ունի բավարարներ ուժ հաղթահարելու արգամ արտահրավերները եւ բեկում մտցնելու վիճակի մեջ հատված է Արցախի եւ արցախցիների զորակցության հանրահավաքի մասնակիցների ընդունած ուղերձից։ Հայաստանի որևէ իշխանության յուրաքանչյուր գործողություն, որը կասկածի տակ կդնի Արցախում անցկացված հանրակրվեների արդյունքները, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու դրա անկախտելի մասը կազմող անկախության հռչակագիրը, ի սկզբանե առ ոչինչ են։ Պատրաստ ենք զինվորագրել եւ պաշտպանել մեր հայրենիքը որպես արժանապատիվ եւ հայրենատեր հայեր, մենք վճռական ենք ու տեր ենք Արցախին, մենք բոլորս արցախցի ենք եւ ունենք կամք ազատագրելու Արցախը շրջափակումից, վերականգնելու Արցախի տարածքային ամբողջականությունը, Արցախը եղել ու շարունակելու է լինել հայկական ամրագրված ուղերձում։ Արմեն Հովակիմյան, լրաբեր։